Լոռու մարզի Լեռնապատ համայնքն ունի 2300 բնակիչ եւ 500 տնտեսություն։ Համայնքապետի խոսքով խնդիրները շատ են, ճանապարհներն անբարեկարգ են։ Նորոգման կարիք ունեն թե խմելու, թե ոռոգման ջրի ցանցերը, սակայն համայնքի ղեկավարի պնդմամբ վերջիններս դեռևս շահագործվում են։ Համայնքը գազաֆիկացված է մասնակի։ Գյուղացիների ամենօրյա խնդրանքները գազաֆիկացման աշխատանքներն ավարտին հասցնելու մասին մնում են անուշադրության մատնված։ Դառնապրած էլեկտրասյուները փոխարինման կարիք ունեն։ Համայնքում կա աշխատատեղերի բացակայության խնդիր եւս։ Ունենք պահանջներ գազաֆիկացման, մոտավորապես մի 3 թաղամաս գազաֆիկացված չէ։ Անի Հարությունյան, Մոլորակ։